Սինե օպերատիվ գործունեությունների պիսին է, որ երբեմն ժամանակ է պահանջում։ Ուրեմն հնարավոր է դեպք կոնկրետ լինի, որ անհրաժեշտություն լինի արագ բացահայտել, հա, եւ շտապ դանդաղելը վնասում է արդեն, պետք է արագ բացահայտի, կա որ դեպ հակառակը, որ շտապելը վնասում է։ Յուրաքանչյուր դեպքի բացահայտում առանձնատու մոտեցում է պահանջում, եւ այնպես չի, որ որևէ մեկը գտնվում է հետաքրքրման մեջ, նա ասաման տեղության ժամանակի առումով կարող է գտնվել հետաքրքրման մեջ, շուտով ինքը կհայտնվի, եւ յուրաքանչյուրի մասով մենք ունենք համապատասխան դերակցություն եւ համապատասխան աշխատանքներ։ Իմ պաշտոնավարման ընթացքում անգամ ինքը բացահայտել ենք 1992 թվականի սպանություն, տեսեք, սպանություն է կատարվել 27 տարի առաջ, անհայտ պայմաններում մարդը մահացել, սպանվել է մարդ, եւ 27 տարի անց բացահայտվել։ Պարոն Սիկյան, դուք բացառում եք, որ Նարեկ Սարգսյանը չարտահանձնվի Հայաստանը։ Հարգելի չեմ կարող ասել։ Խոչընդոտներ կան մի փոքր կմանրամասն։ Գիտեք ինչ, դա ոստիկանությունից կախված չի, դրա համար չեմ կարող ասել։ Պարոն Սիկյան, արդյունքներն ասած, գիտեն Լևոն Սարգսյանի տեղը, գիտեն մյուս հետախուզողների գտնվելու վայրերը, ինչու այս աշխատանք չի տարվում նրանց Հայաստան բերելու համար։ Ուրեմն մենպես չի, որ ոստիկանությունն չի գիտի, չի տիրապետում, կան հանգամանքներ, որը կապված չի ոստիկանությունից եւ Հայաստանից, կապված է տվյալ պետությունը, որտեղ գտնվում է հետախուզողը, եւ շատ ժամանակ գործի են դրվում անձնական հարաբերություններ կոնկրետ ոստիկանապետ, տվյալ երկրի ոստիկանապետ, խնդրելով, դիմելով եւ այլն, բայց կա քաղաքական տվյալ երկրի դիկորոշում, որոնք ապահովում են դանդաղում եւ այլն։ Պարոն Սարգսյան, Ալեքսանդր Սարգսյանը տեղերը գիտեք, որտեղ են գտնվում երրորդ նախագահի տիրապետում։ Ուղղություն աշխատանք տարվում է նրանց վերադարձնելու։ Մշտապես բոլորի նկատմամբ տարվում է։ Պարոն Պաշտոնապես դիմել եք արդեն արտահանձնելու համար Հայաստան։ Մենք ոստիկանությունը իր գործառույթների շրջանակում Պարոն Սիպյան, դուք որ վարչ